Ես համոզված եմ, որ դուք հաստատ դառնալու եք վարչապետ։ Դուք գիտեք սա ինչ է նշանակում։ 3։ Բարև ձեզ, պարոն Կարապետյան։ Մենք այսօր եկել ենք, որ ձեզ հարցեր տանք։ Ես Արփին եմ։ Բարև Արփի ջան, շատ ուրախ եմ, Դուք ինչու եք որոշել դառնալ վարչապետ։ Որ դուք ունենաք լավ ապագա, որ դուք ունենաք լավ կրթություն, հետագայում ունենաք լավ աշխատանք։ Դրա համար մենք ամեն ինչ անում ենք։ Ես համոզված եմ, որ դուք հաստատ դառնալու եք վարչապետ։ Շնորհակալություն Արփի ջան, դա ինձ համար շատ կարևոր է։ Բարև ձեզ, ես Լուսյան եմ։ Շատ ուրախ եմ։ Գիտեք, պապիկս և տատիկս ծնվել և մեծացել են Արցախում։ Մայրիկս էլ ծնվել և մեծացել է Արցախում։ Երբ ես 1 տարեկան էի, այցելեցի Արցախ։ Ես այնտեղ նույնիսկ առաջին մանկապարտեզս ընդունվեցի։ Ես այնտեղ հաճախ էի գնում։ Ես երազումս տեսնում եմ Արցախը։ Իսկ դուք որ փոքր էիք, ինչի՞ մասին էիք երազում։ Մենք որ փոքր էինք, երազում էինք ունենանք լավ հայրենիք, ուժեղ հայրենիք։ Հետագայում ես էլ շատ սիրեցի Արցախը, բայց մենք հիմա ունենք վտանգ, որ ունենանք երկրորդ Արցախ։ Դրա համար մենք բոլորս պետք է շատ ուշադիր լինենք։ Ես հիմա ամեն ինչ անում եմ, որ կանխենք երկրորդ Արցախը։ Բարև ձեզ, պարոն Կարապետյան։ Դուք փոքր ժամանակ ի՞նչ էիք սիրում խաղայիք։ Փոքր ժամանակ ավելի շատ սիրում էի ֆուտբոլ խաղալ։ Ես ապրում էի գյուղում, այնտեղ հնարավորությունները քիչ էր։ Շատ բան խաղալ հնարավոր չէր, դրա համար ամենահեշտ բանը, որ կարելի էր խաղալ, ֆուտբոլն էր։ Մենք առավոտից մինչև իրիկուն ֆուտբոլ էինք խաղում։ Պարոն Կարապետյան, ձեր սիրած մուլտֆիլմը ո՞րն էր։ Չգիտեմ, դու տեսել ես թե չէ, մենք փոքր ժամանակ շատ նայում էինք ու սիրում էինք «Չարի վերջը» մուլտֆիլմը։ Պարոն Կարապետյան, ո՞րն է ձեր հաջողության գաղտնիքը։ Լավ սովորելը, Արփի ջան, շատ աշխատելը, միայն դրանով դու կարող ես հասնել հաջողությունների։ Ես և իմ մայրիկս օգնում ենք աղքատներին։ Ես չեմ ցանկանում, որ Հայաստանում լինեն աղքատներ։ Ի՞նչ կարող ենք անել նրանց համար։ Մենք հիմա շատ լուրջ ծրագրեր ենք անում, որ Հայաստանը լինի առանց աղքատների հարուստ երկիր։ Մինչև դու մի քիչ մեծանաս, դու դա կտեսնես արդեն։ Շնորհակալություն։ Հիմա ես ձեզ հարց ունեմ։ Դուք գիտեք սա ինչ է նշանակում։ 3։ Իսկ 3-ը ապահովելու է ձեր լավ ապագան։ Շնորհակալություն, պարոն Կարապետյան։ Ապրեք, ապրեք։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։